Վճարում ենք միշտ։ Սա Ինգո Արմենիայի հիմնական սկզբունքներից մեկն է։ Կարևոր է նաև այն, որ ընկերության աշխատակիցները ապայի գործով պատահարների վայր են հասնում ավելի քան օպերատիվ։ 15 րոպեի ընթացքում Երևանում, մարզերում 40։ Հատուցումները նույնպես ժամանակին են տեղ հասնում։ Սա հնարավոր է դարձել մեծ ու կենսունակ գործակալական ցանցի շնորհիվ։ Շիրակում ամենամեծ մարզայինը։ Այս պահին ես ունեմ մոտավորապես 3000 քաղաքացիներ մեր մոդեն սպասարկում։ Մենք կատարում ենք նաև կորպորատիվ սպասարկումներ, ունենք տաքսի սերվիսներ, հիմնար ձեռնարկություններ, որոնք մեր մոտ են ապավագրել։ Ես դեռ ստեղ չէի աշխատում, ես էլ եմ ընտրել Ինգո Արմենիան, իմ մեքենասել է դեղ ապավագրված։ Ընկերությունը պարբերաբար անվճար դասընթացներ է կազմակերպում իր գործակալների համար, իրազեկում նոր առաջարկներին ու շուկայի զարգացումներին, իսկ փետրվարի 1-ից մեծացվել են նաև նրանց հասնող միջնորդավճարների չափերը։ Այս ամենն ուղղակի արտացոլվում է աշխատանքի որակով։ Գյումրիում լավ գիտեն Ինգոյի գրասենյակների տեղը, տեղական ցանցերը նույնքան վստահելի են։ Հատուցումները վճարվել են ժամանակին, նորմալ ձևով, ոչ մի պողոք չի եղել։ Մարտին 13, ապրիլին 10 պատահար Շիրակի մարզում, Լոռիում համապատասխանաբար 15 և 8։ Հուշում է Ինգոյի ապավիճակագրությունը։ Վանաձորցի Սևակը սեփական մեքենայով վթարի ենթարկվելուց հետո վերագնահատում է ապահովագրության կարևորությունն ու գործընկեր դարձած ընկերության ընտրությունը, փորձության պահին իրեն միայնակ չթողնելու և ձեռք մեկնելու համար։ Շատ շուտ եկել են Ինգո Արմենիայից, նկարել են, ամեն մի հարցով ինձ օգնել են։ 2010 թվականի հունիս ամսին մենք ունեցանք բնական աղետ Վանաձոր քաղաքում, որի հետևանքով մեր ապահովագրական ընկերության կողմից ապահովագրված մեքենաները իհարկե վարկային համակարգում ապահովագրված մեքենաները, մոտ 38 ավտոմեքենա վնասված վիճակում հասցվեց շատ շտապ ու շատ արագ Ինգո Արմենիա ապահովագրական ընկերություն, որի դեպքում բոլոր 38 մեքենաներն էլ անխտիր ստացան իրենց հատուցումները։ Հաճախորդները հատուցումը ստանալուց հետո բոլորը գոհ են, արագ հատուցում ստացել են։ Ինգո Արմենիայի կայուն և զարգացող դիրքը հայկական ապահովագրական շուկայում պայմանավորված է նաև շուրջ 15 տարվա փորձառությամբ։ Միայն անցյալ տարի ընկերությունն իր ակտիվները կրկնակի մեծացրել է, գերազանցելով 4,200,000,000 դրամը։ Մարգարիտ Սարգսյան, Աշոտ Ադումյան, Լրաբեր, Շիրակ, Լոռի։